Ինչի հերքումներ չկա, դուք այդ հարցը չեք տալիս։ Ինչի չեն հերքում, որովհետև փաստեր ա վերհանվելու։ Իսկ այդ փաստերը, հավաստիացնում եմ ձեզ, ինձ ԱԱՑ-ն չի տվել։ Պարոն Մկրտչյան, ոչ Ինձ ուժային մարմինները չեն տվել։ Այն հոգևորականները, կուսակրոնության ուխտը խախտած հոգևորականները, որ շփվել են կանանց, տիկնանց, աղջիկների հետ, անգամ այդտեղ իրենք բարեվարքություն չեն դրսևորել, մարդկանց հետ նորմալ մարդկային հարաբերություն չեն պահպանել։ Այդ սիրուհիները ամեն մեկը առավոտից երեկո մեր հետ կապ է հաստատում, ամեն մեկը փաստական տվյալ է տալի, ամեն մեկը այդ հոգևորականների կյանքից մի հատ դրվագ է մեր առաջ դնում, ամեն մեկը մի հատ կեղտոտ սպիտակեղեն է մեր առաջ դնում։ Զզվելի է, ինձ համար զզվելի է սա, բայց նաև շատ ավելի զզվելի է, երբ որ այդ պղծաբարո կյանքով ապրող հոգևորականը կրում է վեղար, կրում է խաչ, մտնում է եկեղեցի, մկրտում է մեր երեխաներին, հուղարկավորության ծեսեր է իրականացնում եւ այդպես շարունակ։ Դա շատ ավելի զզվելի է։